Բարև ձեզ։ Թույլ տվեք ես ներկայանամ Ելենա Միխայլովնա Աղաջանովը, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Էնդոկրինոլոգիա Ամբյունի Վարիչնեմ եւ Մուրացյան Համալսարանական Հիվանդանոցի Էնդոկրինոլոգիայի Կլինիկայի ղեկավար։ Եվ կցանկանայի ներկայացնել մեր կլինիկան, կարծում եմ բավականին հայտնի արդեն մեր հանրապետության մասշտաբներում, բայց միևնույնն է ուզում եմ թարմացնել ինֆորմացիան եւ ներկայացնել բոլոր այն հնարավորությունները, որը ունի մեր կլինիկան եւ հիվանդների համար եւ ուսանողների համար եւ բժիշկների համար մենք միշտ մեր դռները բաց են եւ մենք բոլոր այդ ուղղություններով աշխատում ենք, այսինքն մեր բաժանմունքը հանդիսանում է եւ ուսումնական բազա բժշկական համալսարանի ուսանողների համար, պետական բժշկական համալսարանի եւ կլինիկական օրդինատորների համար պետական բժշկական համալսարանի մեզ մոտ են վերապատրաստում անցնում բոլոր էնդոկրինոլոգները Հայաստանի հանրապետության, նաեւ Արցախի հանրապետության եւ բազմաթիվ կրթական ծրագրերը անցկացվում են մեր բաժանմունքի եւ ամբիոնի բազայում։ Բժիշկները, որոնք աշխատում են այս հիվանդանոցում, այս կլինիկայում, բոլորը հանդիսանում են դասախոսներ էնդոկրինոլոգիայի ամբիոնում, հաղթենք դիաբետը միասին ծրագրի շրջանակներում, գործում է նաև դիաբետի դպրոցը, տիպ 1 դիաբետով պացիենտների համար, եւ երեխաների համար, եւ երիտասարդների համար, եւ եթե մեծերի մոտ է ախտորոշում տիպ 1 դիաբետը, նրանք անցնում են դասընթացներ։ Դա տևում է մեզ մոտ 3 օր, այդ 3 ամենօր 2 ժամանոց դասընթացներ են, որտեղ բժիշկը պատմում է պացիենտներին եւ նրանց ծնողներին նրա մասին, թե ընդհանրապես ինչ է դիաբետը, ինչպես պետք է սնվի դիաբետով պացիենտ տիպ 1 դիաբետով, ինչպես հաշվել ածխաջրատները, ինչպես են հնարավոր փոխել ինսուլինի դոզաները, որպիսի ավելի ճկուն, ավելի կյանք ունենալ, ռեժիմ ունենալ եւ հարմարեցնեն դիաբետը իրանց օրվա ռեժիմին։ Եվ ինչը որ շատ կարևոր է, թե որն է առաջի օգնությունը շաքարի իջեցման ժամանակ, հաճաշաքարի բարձրացման ժամանակ, ինչ կարող են անել տան պայմաններում, երբ դիմեն բժշկի։ Սպորտով ինչպես զբաղվեն, ուներ ունի շաքարային դիաբետը, հա, երկարատև քրոնիկ բարդությունները, սուր բարդությունները, եւ այսինքն բոլոր այն հարցերը, որոնք հուզում են պացիենտին, հուզում են պացիենտի ծնողին, այդ դիաբետ դպրոցի ժամանակ քննարկվում են, կարող են ամուսնանալ, կարող են երեխաներ ունենալ եւ այլն։ Ինչը որ չեն հասնում քննարկել, իհարկե այդ ամեն ինչը նաեւ հետո հետագայում քննարկվում է եւ բուժող բժշկի տեսակի խանգարումների հետ կապված, եւ մանկական տարիքի եւ մեծահասակների մոտ բոլոր հնարավոր հետազոտությունները, ծառայությունները մեզ մոտ մենք տրամադրում ենք պացիենտներին։ Ասեմ, որ մեր կից մեր բաժանմունքին գործում է հանրապետական մանկական էնդոկրին դիսպանսերը, որտեղ գրանցված են տարբեր էնդոկրին խանգարումներով երեխաները ամբողջ հանրապետության, այս եւ մեր բաժանմունքը հանդիսանում է միակ մանկական էնդոկրին կենտրոնը մեր հանրապետության եւ նաեւ Արցախի հանրապետության, եւ ստացոնար բուժման համար էնդոկրին խնդիրներով, եթե երեխան էնդոկրին խնդիրով ունի կարիք ստացոնար բուժման կամ ստացոնար հետազոտման, գալիս են այս հիվանդանոցը, մեր հիվանդանոցը։ Որոնք են այդ հիվանդությունները, որոնցով կամ կասկածելով այդ հիվանդությունները ծնողը կամ բժիշկը ուղարկում է երեխային այստեղ, դա իհարկե շաքարային դիաբետն է, եւ տիպ 1 դիաբետը, եւ տիպ 2 դիաբետը երեխաների մոտ, եւ անպայման պետք է նշեմ, որ եթե առաջ ասում էին, որ տիպ 1 դիաբետը միայն երեխաների մոտ է լինում, երեխաների մոտ միայն տիպ 1-ն է լինում, տիպ 2-ը չի հանդիպում, ապա հիմա երիտասարդացել է տիպ 2 դիաբետը, եւ մենք ունենք արդեն մեզ մոտ գրանցված տիպ 2 դիաբետով երեխաներ, եւ անպայման երեխաները, երբ որ գալիս են նմանատիպ գանգատներով, նաեւ մենք մտածում ենք տիպ 2 դիաբետի մասին։ Երեխաները, որոնք ունեն մակերեկամների խնդիրներ, դա կարող լինի բնածին մակերեկամների դիսֆունկցիա կամ մակերեկամային անբավարարություն, նույնպես ուղեգրվում են մեր հիվանդանոց,
երեխաները, որոնք ունեն աճի խանգարումներ, եթե մանկաբույժը գտնում է, որ աճի խանգարումը չի պայմանավորված ինչ-որ սոմատիկ խնդիրներով և հնարավոր է ստեղ լինի էնդոկրին գեղձերի անբավարարություն, այդ ժամանակ նույնպես ուղեգրվում է մուրացանի էնդոկրինոլոգիական բաժանմունքը։ Երեխաները, որոնք ունեն ճարպակալում, նույնպես կարող են գալիս են, ուղեգրվում են մեր բաժանմունքը և այստեղ մենք սկսում ենք այդ երեխաների հետ ազոտությունը, որպեսզի հնարավոր լինի պարզել այդ ճարպակալման բնույթը, այդ ճարպակալումը կապված է միայն ընտանեկան կամ սննդային սովորույթ, ընտանեկան նախատրամադրվածությամբ կամ սննդային սովորույթներով, թե ունի ինչ-որ էնդոկրին հիմք։ Եվ ասեմ իհարկե, որ մեր բաժանմունքում կա նաև ճարպակալման, գործում է ճարպակալման կաբինետ, մենք ունենք բժիշկ, որը մասնագիտացված է ճարպակալման մեջ և երեխաների մոտ և ավելի շատ մեծահասակների շրջանում։ Նաև երեխաները, որոնք ունեն ինչ-որ խնդիր սեռական եղձերի հետ, կամ երեխաները, այսինքն դա ավելի շատ վերաբերվում է արդեն դեռահասներին, երբ որ կադաշտանային ցիկլի խանգարում կամ դաշանային ցիկլի բացակայություն, երբ որ ունենք վաղաժամ սեռական հասունացում երեխաների մոտ կամ հապաղում սեռական հասունացման, այս դեպքում բոլոր նույնպես երեխաները ուղեգրվում են մեր կենտրոնը։ Նաև երեխաները, ում մոտ ախտորոշվում է, և դա սովորաբար նորածինների մոտ է ախտորոշվում, սեռի տարբերակման խանգարումները, նույնպես միակ տեղը, որտեղ կարող են հետազոտվել և ախտորոշվել, հետագա վարումը ստանալ, դա նույնպես մուրացանի էնդոկրինոլոգիական կլինիկանը։ Եվ մազակալման խնդիրներով աղջիկները և հակառակը, եթե տղաների մոտ ուշանում է մազակալումը սեռահասունացման տարիքում, բոլոր այդ խնդիրներով դուք կարող եք դիմել մանկական էնդոկրինոլոգներին։ Բայց նաև ասեմ, որ մեր բժիշկները բացի մանկական էնդոկրինոլոգիայով զբաղվում են և մեծահասակներով, և նույնպես բոլոր հնարավոր էնդոկրին հիվանդություններով պացիենտները գալիս են մեզ մոտ, ստանում են բուժօգնություն։ Դա կլինի տիպ 1, տիպ 2 շաքարային դիաբետը, դա վահանաձև գեղձի տարբեր խնդիրներ են, իդեպ երեխաների մոտ էլ իհարկե, բոլոր երեխաները վահանաձև գեղձի խնդիրներով կամ կասկածով գալիս են մեզ մոտ։ Մեծահասակները տարբեր վահանաձև գեղձի խնդիրներով, կլինի դա թունավոր խպիպ, կլինի դա ֆունկցիայի իջեցում, կլինի դա բազմահանգուցավոր խպիպ։ Ասեմ, որ եթե պացիենտները ունենում են հանգուցավոր խպիպ, և երեխաների մոտ, և մեծահասակների մոտ կարող է կանգնել բարակասեղային ֆունկցիոն բիոպսիայի ցուցում, և այդ ֆունկցիոն բիոպսիան նույնպես իրականացվում է մեր կլինիկայում, եթե երեխաները փոքր են, այն կատարվում է ընդհանուր անզգայացման միջոցով, օգնությամբ, եղավ սոնոգրաֆիայի հսկողությամբ, բայց նաև ընդհանուր անզգայությամբ։ Մեծահասակ հիվանդները, որոնք ունեն նույնպես, այսինքն բոլոր խնդիրները, բոլոր այն հիվանդությունները, որոնք լինում են մանկական տարիքում, կարող են լինել և մեծահասակների մոտ, կարող են լինել տարբեր ուռուցքային հիվանդություններ, կապված գլխուղեղի հիպոֆիզ գեղձի հետ, կարող են կապված լինել մակերիկամների հետ, կարող են կապված լինել վահանաձև գեղձի հետ, բոլոր ուռուցքային խնդիրներով նախավիրահատական և հետվիրահատական շրջանում պացիենտները կարող են դիմել մուրացանի էնդոկրինոլոգիական կլինիկան։ Պացիենտները, որոնք ունեն մակերիկամների անբավարարություն կամ հակառակը ֆունկցիայի ավելցուկ, պացիենտները, որոնք ունեն հետվիրահատական ինչ-որ հորմոնալ անբավարարություններ, նույնպես կարող են գալ այս հիվանդանոց։ Այսինքն հնարավորությունները տարբեր են, և մեր բժիշկների կրթությունը, մեր բժիշկների ակադեմիական մակարդակը, մեր բժիշկների հմտությունը թույլ է տալիս, հնարավորություն է ստեղծում, որպիսի բոլոր հնարավոր Հայաստանի պայմաններում միջազգային ուղեցույցներով ընդունված բոլոր տեսակի հետազոտությունները և բոլոր հնարավոր բուժօգնությունը մենք կազմակերպենք մեր հիվանդանոցում։ Եթե կարիք է լինում անցկացնել ինչ-որ դիագնոստիկ
տեստեր, ինչ-որ դիագնոստիկ փորձեր, որոնք ընդունված են միջազգային ուղեցույցներով, այդ բոլոր փորձերը կապված թե հորմոնալ անբավարարության, թե հորմոնալ հորմոնների ավելցուկով մենք անցկացնում ենք մեր կլինիկայում։ Հիմա իհարկե բոլորին կհետաքրքրի այդ ամեն ինչը կատարվում է վճարովի հիմունքներով, թե պետպատվերի սահմաններում։ Ասեմ, որ եթե կարիք է լինում ստացիոնար բուժման, երեխան մինչև 18 տարեկան երեխաների ստացիոնար բուժումը, եթե բժիշկը գտնում է, որ կա ստացիոնար բուժման կարիք, ստացիոնար բուժումը անցկացվում է պետպատվերի սահմաններում բոլոր երեխաների մինչև 18 տարեկան։ 18 տարեկանից բարձր, այսինքն մեծահասակների ստացիոնար բուժումը անվճար է անցկացվում, եթե նրանք ունեն ինչ-որ պետպատվերի հիմք։ Դա կարող է լինել հաշմանդամության առկայությունը, դա կարող է լինել փառոսի ուրեմն անդամակցությունը եւ այլն։ Զինծառայողները նույնպես կարող են մեզ մոտ անցնել ստացիոնար բուժում, եթե բժիշկը գտնում է, որ դրա անհրաժեշտությունը կա։ Ինչը վերաբերվում է ամբուլատոր ծառայությանը, այսինքն եթե կարիք չկա ստացիոնար բուժման, այդ դեպքում պետպատվերով են ստանում խորհրդակցությունը եւ հետազոտությունները դժվարամաչելի ցանկի շրջանակներում մինչև 18 տարեկան երեխաներ, եթե գալիս են մեզ մոտ պոլիկլինիկայից ուղեգրով, ուղեգրվում են պոլիկլինիկայից, եթե տեղամասային մասնագետը գտնում է, մանկաբույժը գտնում է, որ կարիք կա նեղ մասնագետի, մանկական էնդոկրինոլոգի կոնսուլտացիա, նա ուղեգրում է մեզ մոտ մանկական էնդոկրինոլոգի եւ դա կատարվում է պետական պետպատվերի սահմաններում։ Մեծահասակ պացիենտները գալիս են մեր կլինիկա վճարով կոնսուլտացիաների, վճարովի պայմաններով։ Եվ վերջում իհարկե ուզում եմ ասել, որ բոլորը եղեք ցանկանում են բոլորին առողջություն, խորհուրդ եմ տալիս միշտ ուշադիր լինել եւ ձեր եւ ձեր երեխաների գանգատներին, ինչ որ առողջական խնդիրներ առաջանալու դեպքում անպայման դիմել առաջի հերթին տեղամասային բժիշկին։ Եթե տեղամասային բժիշկը գտնի, որ կան հրաժեշտություն նեղ մասնագետի, համեցեք Մուրացյան հիվանդանոցի էնդոկրինոլոգիական կլինիկան, որտեղ կարող եմ ասել, վստահ եմ ասում այդ դրա մասին, հանրապետության լավագույն մասնագետներն են աշխատում եւ իրենց հմտությունները ձեր առողջության համար իհարկե կօգտագործենք։